Բարի կեսօր, եթերում ու ամբել լրատվական թողարկումն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը, պատերազմի 28-րդ օրը Ուկրաինայում, չնայած սննդի և վարելիքի մատակարարման հետ կապված խնդիրներ ունենալուն, ռուս զինվորականները շարունակում են ռազմական գործողությունները. Ռուս օկուպանտները Չեռնոբիլում ռմբակոծել են 6 միլիոնանոց լաբորատորիա, ինչ վերաբերում է ռուսական կողմի կորստին, ապա Ուկրաինայի զինված ուժերի օթային ստորաբաժանումները վերջին 1 օրում ոչնչացրել են ռուսական 6 ինքնաթիռ, 1 ուղղաթիռ, 5 անոթաչու թռչող սարք և 5 թևավոր հրթիռ։ Ուկրաինայի համար հատուկ ասպեկտ անվտանգության երաշխիքն է, դա կենսական նշանակություն ունի ոչ միայն Ուկրաինայի, այլ նաև բոլոր հարևան երկրների համար, ասել է Ուկրաինայի նախագահ, ինչպես նշել է վերջինս անվտանգության ուղին կամրապնդի արևելյան Եվրոպայի անվտանգությունը։ Վլադիմիր Զելենսկին տեսահողերձում բնակչությանը տեղեկացրել է երկրի ստացած աջակցության մասին։ Նախագահ շնորհակալություն է հայտնել Հունաստանի արտգործնախարարին Մարիուպոլ մարդասիրական օգնություն հասցնելու նախաձեռնության համար։ Նախագահի խոսքով ռուսների կողմից շրջափակված Մարիուպոլ քաղաքում 100 000 մարդ մնում է անմարդկային պայմաններում։ Ուկրաինայի նախագահը դիմել է նաև ռուս զինվորականներին։ Խաղաղ բնակչության սպանությունը հանցագործություն է և դուք դրա պատասխանատուն եք։ Այսօր կամ վաղը նշանակություն չունի, գլխավորն այն է, որ այդ պատասխանատվությունը անխուսափելի է, ասել է նախագահը։ Պենտագոնը Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դիմիտրի Պեսկովի միջուկային զենքի վերաբերյալ հայտարարությունը վտանգավոր է որակում։ Պենտագոնի խոսնակ Ջին Քիրբին ասել է, որ դա այն չէ, ինչ պետք է անի պատասխանատու միջուկային ուժը, սակայն ըստ Ջոն Քիրբի, Պենտագոնը մինչ այժմ չի նկատել որևէ բան, որը դրդում է ԱՄՆ-ին փոխել իր ռազմավարական դիրքերը։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դիմիտրի Պեսկովը CNN-ին տված հարցազրույցում բազմիցս խուսափել է պատասխանել այն հարցին, թե Վլադիմիր Պուտինը պատրաստվում է միջուկային զենք կիրառել, թե ոչ։ Հաղորդավար Քրիստիան Անամպուրի այն հարցին, թե երբ Պուտինը կգործարկի միջուկային զենքը, Պեսկովը պատասխանել է, եթե երկրի գոյությանը վտանգ սպառնա։ Ըստ Պենտագոնի, Ուկրաինան ներխուժած ռուսական զորքերը ոչ միայն պարենամթերքի և զինամթերքի պակաս ունեն, այլ նաև չունեն նավերի համար վարելիք, իսկ զինվորների համար տաք հագուստ։ Պենտագոնի բարձրաստիճան պաշտոնյայի խոսքով լայնածավալ գործողությունը շարունակվում է արդեն 1 ամիս, իսկ ռուսները դեռ չեն լուծել ռեսուրսների համալրման խնդիրը։ Նրա խոսքով այս խնդիրը առաջացել են պատերազմի սկսվելուց 1 շաբաթ անց։ Մարտի 24-ին կայանալիք ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին կմասնակցի նաև Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, տեղեկությունը տարածում են ուկրաինական լրատվամիջոցները։ Բելարուսում կայանալիք գագաթնաժողովին կմասնակցի նաև ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը։ ԱՄՆ-ի նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվան հայտնում է, որ ԱՄՆ-ն չի դիտարկել Չինաստանից Ռուսաստան ռազմական տեխնիկայի տեղափոխումը։ Սալիվանն անդրադարձել է Բայդեն Ծիմբինի օրեր առաջ տեղի ունեցած հեռախոսազրույցին։ Եվրամիությունը կանի ամեն ինչ, որպեսզի կախված չլինի ռուսական էներգառեսուրսներից, սակայն այս պահին կազմակերպությունը չի կարող ամբողջությամբ հրաժարվել ռուսական էներգետիկ ռեսուրսներից, ասել է Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շելցը Եվրախորհրդարանի նախագահ Ռոբերտա Մեցալայի հետ հանդիպումից հետո կայացած ճեպազրույցում։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին զրուցել է Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով գերագույն ներկայացուցիչ Ժոզեֆ Բորելի հետ։ Այս մասին Զուրաբիշվիլին գրում է սոցցանցում. «Ես խոսել եմ Ժոզեֆ Բորելի հետ Վրաստանի եվրաինտեգրման արագացման ուղու և անվտանգության, այդ թվում Սև ծովի անվտանգության խնդրի մասին. Ես երախտապարտ եմ փոխնախագահ Բորելին 1 անգամ ևս իր աջակցության ցուցաբերած աջակցության համար»։
COVID-19-ի բուժման համար նախատեսված Բոքսիլվիթ դեղամիջոցը արդեն Վրաստանում է։ Դեղամիջոցը անվճար կտրամադրվի քաղաքացիներին, դեղը սահմանափակում է վիրուսի տարածումը։ Անհրաժեշտ է ընդունել վարակի բացահայտման վախփուլում։ Դեղը մինչև 90%-ով պաշտպանում է հիվանդության բարդացումից։ Բուժման ընթացքը ներառում է 5 օր։ Դեղը կօգտագործվի թեթև և միջին ծանրության հիվանդների համար, ովքեր ունեն քրոնիկ հիվանդություններ։ Այս պահի համար այսքան, իսկ մենք կհանդիպենք ժամը 3-ին։